Գալա Համերգ նվիրված Հայաստանի պետական կամերայի նվագախմբի 60-ամյակին։ Գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր Վահան Մարտիրոսյան։ Մարտի 2-ին ժամը 19:30-ին Արամ Խաչատրյան համերգասրահում։ Մենակատարներ՝ Վահան Մարտիրոսյան, Սվետլանա Նավասարդյան, Նիկոլայ Մատոյան, Նարեկ Հաղնասարյան։ Դիրիժորներ՝ Վահան Մարտիրոսյան, Զավեն Վարդանյան, Ռոբերտ Մոքեյան, Համայակ Դուրգարյան։ Համերգին մասնակցում են նաև Հայաստանի պետական կամերային երգչախումբը, Հովեր պետական կամերային երգչախումբը, Երևանի պետական կամերային երգչախումբը։ Համերգն իրականացվում է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ։ Տեղեկությունների համար զանգահարել 055 30 40 30 հեռախոսահամարով։